Մեկ ամիս անցել է, այս ընթացքում արտաքին լսարանին մեր կողմից ներկայացված ուղերձում արդյոք կարևոր օղակ դարձավ Թուրքիայի կողմից ցեղասպանությունը շարունակելու, պարսկաններին ներգրավելու հարցը, և որքանով էր այդ գործոնը միջազգային հանրության արձագանքով պայմանավորված։ Շատ ճիշտ հարց եք բարձրացնում, հիրավի, ուրեմն վերջին շրջանում նաև այդ գոյաբանական հարցի մասին է շատ խոսվում, ցեղասպանության վտանգի։ Թերևս մենք պատմաբաններս, թուրքագետները անընդհատ ուրեմն հիմնավորված ներկայացնում ենք այն թեզը, որ հանձինս մեր երկու հարևան պետությունների, Թուրքիայի և Ադրբեջանի, մենք գործ ունենք ցեղասպան պետությունների հետ, ու Թուրքիայի պարագայում դա ակնհայտ է, ուրեմն հայոց ցեղասպանության իրագործումը, այնուհետև մշակութային եղեռնի իրագործումը։ Վերջին այսպես դրսևորումներից մեկը եղավ 2014-ի մարտի 21-ին, նույն այս ահաբեկչական խմբավորումների միջոցով իր տարածքի ցարցակում գործելը հայկական քեսաբի վրա, մենք չպետք է դա մոռանանք, և սա շատ խոսում փաստ է, որ մի կողմից ապացուցում է այն հանգամանքը, որ Թուրքիան ահաբեկիչների հետ մշտապես գործակցող պետություն է, և որ նրանց օգտագործում և ուղղորդում է հատուկ հայ բնակչության դեմ, և այդ նույն ահաբեկիչներին հիմա ինքը ուրեմն տեղափոխում է Արցախյան ուրեմն ռազմաճակատային գոտի։ Նույն, ասենք, մեր լուսաոքի հրանտ դինքի սպանությունը էլի այս համատեքստում պետք է մենք դիտարկենք, որովհետև ցեղասպանության մասին անընդհատ խոսող մեր ակոսի խմբագրապետը ի վերջո հենց նաև այդ թեման զարգացնելու այսպես զոհը դարձավ, և թուրքական իշխանությունը փայլուն գիտեին այդ մահապորցի կամ ասենք սպանության ծրագրման մասին, ամբողջ դատավարության նյութերը դա է վկայում։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին, մենք գիտենք, որ թե մուսավաթական Ադրբեջանը, որ նույն թուրքական բանակի Նուրի Փաշայի գլխավորությամբ ուրեմն 1918-ի սեպտեմբերին իրականացրեց Բաքվի հայերի կոտորածը, շուրջ 30,000 նահատակվեց, հետագայում Խոսրով բեկ Սուլթանովի և թուրք բարձրաստիճանելի սպաների այսպես խորհուրդներով և ուղղորդմամբ 1919-ի հունիսին և 1920-ի մարտին Շուշիի հայերի բնաջնջումը տեղի ունեցավ։ Վերջին շրջանում մենք տեսնում էինք, որ 1988-ի ուրեմն փետրվարի Սումգայիթի կոտորածը, 89-ի ուրեմն նոյեմբերին Կիրովաբաթի Բաքվի, և 1990-ին ուրեմն Բաքվի հայության, նաև 92-ին արդեն Մարաղայում տեղի ունեցան դեպքերը, սա ցեղասպանական ծրագրի, պանթուրքիստական ծրագրի շարունակականությունն է, և ես կարծում եմ, որ մեր ազգային ժողովը պետք է ավելի հստակ իրավաքաղաքական գնահատական տա։ Մենք ընդունել ենք որոշ բանաձևեր, որտեղ ցավոք սրտի այդ կոտորածները անվանել ենք պարզապես ջարդեր, այսպես կարծում եմ, որ վաղուց հասունացել է ժամանակը, որ դրան հստակ նաև գնահատական տրվի։ Գիտենք, որ 1988-ի նոյեմբերի 22-ին Հայաստանի գերագույն խորհուրդը դեռևս օրենք էր ընդունել հայոց ցեղասպանության դատապարտման, ես կարծում եմ, որ այս նույն համատեքստում կարելի է լրացում կատարել այդ օրենքում և մատնանշել, որ Ադրբեջանի կողմից այդ մատնանշված գործողությունները, նաև քարորիայի ժամանակ խաղաղ բնակչության նկատմամբ իրականացված քայլերը ոչ այլ ինչ են, քան այդ ցեղասպանության շարունակություն։ Ինչու եմ սա պնդում, որովհետև նույն բանակցային սեղանի շուրջ և ցանկացած արտակներում մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը մշտապես խոջալուի ծեծված թեման հրապարակ է բերում և փորձում է դա առաջ տանել։ Մենք շատ լավ գիտենք խոջալույում ինչ է կատարվել, բայց փոխարենը մենք Ադրբեջանի կողմից ցեղասպանության իրագործման այս քաղաքականությունը պետք է մեջտեղ բերենք արդեն մեր համապատասխան գնահատականով և հակադրենք, որպեսի ցույց տանք նաև այսօրվա գոյաբանական, ասենք, խնդիրների առկայությունը, որը նույն պանթուրքիստական ծրագրի այսպես շարունակություն։ Այսինքն, այս պահին Թուրքիան և Ադրբեջանը խոսքից անցել են կոնկրետ գործի, և սա ոչ այլ ինչ է, քան իսկապես գոյաբանական կռիվ, բայց կրկնում եմ, միջազգային հանրությանը ներկայացնելու տեսակետից, այ հենց Ադրբեջանի Հանրապետության կողմից հայ բնակչության նկատմամբ իրականացված այդ ցեղասպանական գործողությունները պետք է հստակ
իրավա քաղաքական գնահատական ստանան։ Նույնը վերաբերում է փախստականների հարցին։ Իրենք միշտ փախստականների հարց են բարձրացնում, բայց 400 հազարից ավել ադրբեջանահայ փախստականների խնդիրը երբևէ մենք ուրեմն այսպես բանակցային սեղանի քննարկման առարկա չենք դարձնում, ինչի իրավունքը լիարժեք ունենք։